Կոհար Արաքելյանը փոխընդունվելու համար ժամանակավոր աշխատանքի էր անցել Լենինականի կարի ֆաբրիկայում։ Երկրաշարժի պահին երկհարկանի շենքի վերին հարկում էր։ Ցնցման ժամանակ փորձել է փախչել, չի հասցրել։ Մնացել է միայն գյունում և հազիվ պաշտպանվել կարի ծանր մեքենաներից։ Ամբողջ պանելները իմ մուշտերիս վրա եղել, ձեռքերս ծալված, ոտքս փորիս վրա ընկլուխսը թեքուց ամբրը, չեմ կարնացի շարժվեմ։ Իմ վրա այդպես անցնողներ են եղել, անցնողները անցել են, հրգել չկարողացան, ուտի ժամ տանջվա պանևների մեջը։ Պլատակների տակ Գոհար Արաքելյանը չի պատկերացրել, թե ինչ է կատարվում, մտածել է աշխարհն է կործանվում։ Օգնություն աղերսող նրա աղաղակներին անլսելի էին, ուժասպառ է եղել անօգուտ բղավոցներից։ Ասեցի մի անգամ եկի ճավամուկը մեռնեմ, արդեն ի վիճակի չէ, փոշի սողնես է շնչ արդեն։ Իմ ճավալսում է ադամ մահացած կեր մամայիս պամբորը, սավ ով է ճավացողը, սի զնայ աղջիկը կարը։ Այս ապ կարը չոն աղջիկ ճան, կեզի մանքո կանսով, դու ձարկով ծուստը վաղթիղը, եկ ամի պանելը վրա ես չարտեցին, մի տոստը տղամարդ կարողատան վեր և հանեն, որ պրգեն են զին։ Պլատակներից դուրս բերելուց հետո ինքը պատգարակով մի քանի ժամ գտնվել է ամենափրկիչ եկեղեցու տարածքում, այն նույն հուշարձանի տեղում, որը կառուցվել է երկրաշարժի զոհերի հիշատակին։ Այնուհետև նրան տեղափոխել են Ամասիա, Երևան, իսկ հետո ուղաթիռներով Մոսկվա։ Տուժածը կոտրվածքներ չի ունեցել, գլխի վնասվածքներ և վերին վերջույթների կծկումներ է ստացել, իսկ ամենալուրջ պաթոլոգիան այն էր, որ երիկամներից մեկը չի գործել, նրան վիրահատել են Մոսկվայում։ Ես արդեն չէի կարնակել է, վարեսի լոտ չկա, չէի ուզի, իշմ է պշիշկում ձեզնի։ Հապել ես սաղ երկրաշարձից, մենակ պսոք համի գզակ ես սաղ մազր ես պապով արված։ Ձերկերս չէին աշխատի, ճիշտ է իմ մատներ ես ուրա չէին, ուղակի ես ուրա մի պան եմ ուզեց եվ ես ձնդար էրգու ձերով եմ ես ուրա, չեմ կրնացը։ Հետո մատներ ես սկսին աշխատել, ուղակի հիմիկ մի պանմաններն ուրա, իմ ես ձերկերս եսպես չեմ կրնայն եմ, էրվերս չեմ կարնա իրար կպծնեն, նրանք կաշխատին, կաշխատին։ Են կանավար մատներից ես ատյած ուղթունը մինչ եմ չի կմն իրար, ներվերից ես։ Հետո մազերը սեկավ, առողջականից ոչինչ։ Մոտ երկու ամիս անց Գոհար Արաքելյանին թվացել էր, թե արդեն ապաքինվել է, բայց կատարվել էր սարսափելին։ Գոհարը մի օր իր համար անսովոր լռություն էր զգացել, պարզվել էր կորցրել է հսողությունը։ Պապան է շատ տանջվավ, ցերեցես բեռնաթուրս ես, տարավուրս ես, որ կնանար փուշեր անգլիներ ես չամպախտան հայկյանքիս մջը հնար չեղը, մինակ ապարատ, ապարատից բացի ոչ մի բան, ընդեղ պրոֆեսորներ ես ինոր հնարավոր երեխա աղջիկ է, ակաշները քորով է փակվեցի եղերն ատել լսողությունների վրեն, բացվի։ Լսողությունը չվերականգնվեց, իսկ երկու տարի անց, երբ իմացավ, որ մայրը երկրաշարժին մահացել է, կիսատ թողեց բուժումն ու Մոսկվայից վերադարձավ Հայաստան։ Իսկ հոր մահից հետո կորցրեց նաև եղբոր մեկամյա դստերը, ով իր անունն էր կրում։ Գոհարի խնդրանքով 1 տարի առաջ Գյումրիի քաղաքապետը ժամանակավոր բնակության համար 1 սենյակ էր հատկացրել։ Այժմ Գոհար Արաքելյանը ստանում է 5000 դրամ թոշակ և աշխատանք չունի։ Այս ամենի հետ հաշտվում է, բացի մեկից, լսողության կորստից։ Ես կարող ես կյանքի պայքարի տանջվի, մենակ լսեի, լսողությունը չունի, լսողության դեպքում երաշխիությունը կլսես, մարդկանց հետ կշփվես, տնից դուրս կուզես գաս, կուզես մի բան ուրախանաս, բայց որ հիմա լսողությունս կորտրած, մանք ու կամ, կնայեմ ամեն բարգյան հիշողությունը խեղդի գնդ։ 36 ամյա Գոհարին լսողության նոր ապարատ է անհրաժեշտ, այն ձեռք բերելու համար գումարներ չունի։ Նա մեկ երազանք ունի, լսել և ընկալել շրջապատող աշխարը, ինչը մեկընդմիշտ վերջ կտնի երկրաշարժի օրերի մղձավանջին։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոնտ։